Գիտությունով կճալ է։ Ժամանակով աշխարհում մի գիտնական էր ապրում։ Մի անգամ փողոց դուրս գալով նա նկատում է, որ կոշիկները մաշվել են եւ անպետքացել։ Անմիջապես վերադառնում է տուն, շրջապատում իրեն իմաստունների գրքերով եւ սկսում նրանց մեջ փնտրել այն հարցի պատասխանը, թե ինչ պետք է անի այն մարդը, եթե մաշվել են նրա կոշիկները։ Գիտնականը երկար ժամանակ թերթում է հաստափոր գրքերի էջերը եւ պարզում, որ այն մարդը, որի կոշիկները մաշվել են, պետք է նոր կոշիկներ գնի։ Բայց դրանով չեն վերջանում գիտնականի տառապանքները։ Նորից են սկսում փորփրել գրքերը իմանալու համար, թե որտեղից պետք է կոշիկներ գնել։ Բազում գիշերներ արթուն նստած նա քննարկում է հին ձեռագրերի հիերոգլիֆները, մինչև իմանում է, որ կոշիկներ գնում են շուկայում կոշկեղենի խանութից։ Բայց դա դեռ բոլորը չէր։ Մնում էր պարզել, թե ինչպես պետք է գնել, որպեսզի իր ոտքով լինեն ոչ մեծ, ոչ փոքր։ 7 հաստափոր գրքեր կարդալով գիտնականը գտնում է այդ հարցի պատասխանը եւս։ Կոշիկներ գնելու համար նախորոք պետք է իմանալ սեփական ոտքի չափսը։ Գրքերից իմանալով այդ բոլորը գիտնականը հպարտորեն մտածում է. Ինչ լավ է, որ ես կարող եմ կարդալ 32000 հիերոգլիֆներ, այլ կերպ ես չէի կարող իմանալ, թե ինչպես պետք է ինձ համար կոշիկներ գնեմ եւ մինչեւ կյանքիս վերջը պետք է ոտաբոբիկ մանգայի։ Դրանից հետո գիտնականը վերցնում է մի ծղոտ, նրանով չափում է ոտքը եւ ինքնագով ուղևորվում դեպի շուկա։ Նա շրջում է գրեթե բոլոր կոշկեղենի խանութներով եւ վերջապես նրանցից մեկում գտնում է այնպիսի կոշիկներ, որոնք իրեն շատ դուր են գալիս։ «Հենց այն է, ինչ որ հարկավոր է ինձ», ասում է գիտնականը։ «Հուսով եմ, որ սրանք իսկական ոդկովս կլինեն»։ Եվ նա ձեռքը գրպանն է տանում ծղոտը հանելու, բայց չի գտնում։ Ծղոտը մոռացել թողել էր տանը։ «Ափսոս», բացականչում է գիտնականը եւ շտապում տուն։ Վերցնելով ծղոտը նա նորից ուղևորվում է շուկա։ Ճանապարհը երկար էր, եւ երբ գիտնականը մոտենում է խանութին, պարզվում է, որ խանութը փակ է։ Գիտնականն այդ օրը ստիպված է լինում տուն վերադառնալ առանց կոշիկներ գնելու։ Նա տանը նկատում է, որ հին կոշիկները բոլորովին մաշվել անպետքացել են։ Հաջորդ օրը գիտնականը շուկա է գնում ոտաբոբիկ։ Խանութ մտնելով նա տեսնում է, որ իրեն այդքան դուր եկած կոշիկները վաճառվել են։ «Երեք անգամ եկա ձեր խանութը, բայց միշտ իզուր», կանգատվում է գիտնականը խանութի տիրոջը։ «Բայց ինչու կոշիկներ չգնացիք, երբ առաջին անգամ եկաք խանութ»,  հետաքրքրվում է խանութպանը։ «Որովհետև ոտքիս չափը մոռացել էի տանը»,  խանութպանը զարմանում է եւ ասում։ «Միթե ձեզ համար չէի գնում կոշիկները»։ «Իհարկե ինձ համար, տեսնում եք, բոբիկ եմ ման գալիս»,  խանութպանը ավելի է զարմանում։ «Դուք տանն էիք թողել չափսը, բայց ձեր ոտքերը հոձես հետ էին, ով խանգարեց ձեզ կոշիկները փորձելու»։ «Ես ձեզ արդեն ասացի, որ չափսը թողել էի տանը, իսկ իմաստունների գրքում ասված է, որ կոշիկները պետք է գնել ըստ չափսի, հակառակ դեպքում ոտքին հարմար չեն լինի»,  խանութպանը ծիծաղում է եւ ասում։ «Կոշիկներ գնելու համար կարիք չկա կարդալ իմաստունների գրքերը եւ քննարկել հին ձեռագրի հիերոգլիֆները. Անհրաժեշտ է ունենալ միայն ոտքեր եւ փող»։ Նա ով չի հասկանում այդ բանը, միշտ ոտաբոբիկ կմնա, որովհետեւ ասված է. «Գիտությունը հասկացողի համար երջանկություն է, հիմարի համար դժբախտություն»։Եթե քեզ դուր եկավ կատարածս աշխատանքը ու գնահատեցիր այն, ապա շնորհակալ կլինեմ, եթե հավանես տեսանյութը, բաժանորդագրվես ալիքին և հասանելիություն ունենաս մնացած տեսանյութերին։